Դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի պետ գլխավոր տվյալ հաշվության ավագ դատախազ Ազատ Մարկարյանի հայը Վահան Մարկարյանը դատի եթևել Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանին։ Այս պիսով մեզ հասած տեղեկությունների համաձայն 2020 թվականի փետրվարի 28-ին արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը Վահան Մարկարյանին ազատում է դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի պետի պաշտոնից։ Հարցում 2021 թվականի մայիսի 4-ին Վահան Մարկարյանը դիմում է Հայաստանի Հան քան դատարան՝ պահանջելով, որ կայացված ակտը անբավեր ճանաչվի։ Իրեն Հայաստանի Հանրապետության արտահայտاداتության նախարարության ենթակայության տակ գտնվող դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական իննարքի պետի պաշտոնում վերականգնի եւ չվճարված աշխատավարձի չափով հարկադիր ապարապուրդի ողջ ժամանակատվից գումարը բրնագանձի։ Իդեպ ժողովուրդ օրաթերթը դերևս 2019 թվականին։ Բերթի պետի դատախազորթու մասին աշագրավ մարամասներ է հրապարակել։ Պաշտավորապես Ազատ Մարկյանը 2013 թվականից աշխատել էր ի ան քաղաքի դատախազ 2013-ի վերջին կամ 2014 թվականի սկզբին արձակուրդ մեկնելու պատրվակով ստացել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ մեկնելու թրուդվության վիزا եւ առանց աշխատանքից ազատվելու մեկնել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Շուրջ 4.5 տարի մինչեւ 2018 թվականի սեպտեմբերը մնացել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում ըստ շրջանառուղ լուրերի Ամերիկայի Միացյալ Նահանգներում անհասկանալի ճանապարով բանկային քարտերով հապշտակել է Շուրջ 5 միլիոն դոլար եւ վերադարձել Հայաստան Ժողովուրդ հերթը դերևս 2019 թվականին տեղեկությունը փորձել էր Պարզել հենց գլխավոր տվյալխաշությունից, սակայն գլխավոր տվյալխաշությունից հայտնել են։ Ազատ Մարկարյանը ԱՄՆ-ը մեկնել օրենքով սահմանված կարգով աշխատանքից ազատվելու անձնական դիմումի եւ 1404/2014 թվականի գլխավոր տվյալխաշի հրամանի հիման վրա։ Ինչ վերաբերում է շրջանարբող լուրերի վրա արված ուղումներով, Ազատ Մարկարյանի կողմից ԱՄՆ-ում ինչ որ խարդախությունների հապշտակությունների մասին տեղեկություններին, ապա Հայաստանի Հանրապետության գլխավոր տվյալխաշը դրանց վերաբերյալ տվյալներ ունի ինչևէ փաստը 1 բան ավակ դատախազի հայրը այս պահին դատական գործընթացների մեջ է արթա դատության նախարար ռուստամ բադասյանի հետ